Տատ, մոռացել էի պատմեի։ Վաղը գնում եմ նստեմ աշխարհի ամենաբարձր ու վտանգավոր ատրակցիոնը։ Պատկերացնում ես։ Ինչ ես խոսում, այ բալես, եթե մեզ խղճում ես, հանկարծ տենց բան չանես։ Լավ էլի, տատի, արդեն որոշել եմ։ Տղես, գլխիդ փորձանք չբերես։ Եթե մեզ գոնե մի գրամ սիրում ես, հանկարծ տենց բան չանես։ Ուֆ, տատ, միշտ նույնն եք սաղդ ասում, չեմ կարող իմ ուզած բաները անեմ։ Լավ, քունս տանում ա, գնացի քնելու, հա։ Բարի գիշեր։ Կարո, այ Կարո, շուտ հել հագնվի, գնում ես քո սիրած ատրակցիոնը նստես։ Տատ, էս դու ես։ Հա, հա, ես եմ։ Մենակ արագ հագնվի, հեսա կասեմ ուր պետք է գնաս։ Տատ, չեմ հավատում, որ այս բառերը քեզնից եմ լսում։ Լավ, սպասի։ Ստեղ ա, տատ։ Հա, հա, տղես, ըտեղ ա, մտի ներս։ Այստեղ ինչքան բարձր կարուսել ուզում ես նստի։ Կարևորը անվտանգ ա։ Դե լավ, ուրեմն մի բան գիտես, որ ասում ես։ Այս ինչ լավ ա, ես քեզ նստեցի, տատի, իրականից ավելի համես ա։ Զարգացած տատի ես, էլի հոզորով չի, հələ ստեղ նայի։